Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր ուսումնասիրելու ենք 20-րդ դարի գեղանկարչական արվեստի դեմքը կերտող առաջատար նկարիչներից մեկի՝ Մարտիրոս Սարյանի նամակները ուղված կնոջը՝ Լուսիկ Սարյանին։ Մարտիրոս Սարյանի նամակները մի նոր լույս են սփռում մեծ նկարչի անցած ուղու և նրա ստեղծագործական բազում խնդիրների վրա։ Այսօր մեր ուշադրության կենտրոնում են լինելու մեծ նկարչի նամակները ուղված կնոջը՝ Լուսիկ Սարյանին։ Ընթերցելով այդ նամակները, մենք մեզ համար նոր Սարյան ենք բացահայտում։ Բացահայտում ենք իսկական գեղագետին, արդար մարդուն, շիտակ ընկերոջը, սիրող ամուսնուն և մեծ հային։ Մարտիրոս Սարյանն աշխատանքի բերումով շատ երկար ժամանակ է անցկացրել հայրենիքից և հարազատներից հեռու։ Այդ ընթացքում նկարիչը պարբերաբար նամակներ է ուղարկել ընտանիքի անդամներին։ Այդ նամակները սկզբնական շրջանում հասցեագրված են եղել բացառապես մեկ անձի՝ կնոջը՝ Լուսիկ Աղայան Սարյանին։ Նամակներում ոչ միայն անձնական բնույթի հարցեր են շոշափվել, այլև դրանցում յուրօրինակ ձևով դրսևորվել են նաև Սարյան գեղագետի մտորումները։ Ուսումնասիրման համար բավականին մեծ հետաքրքրություն են ներկայացնում Իտալիայից և Ֆրանսիայից Սարյանի գրած նամակները։ Ընդհանրապես նամակները դա երևի բացառիկ վավերագրեր են, որոնք լույս են սփռում բավական հետաքրքիր փաստերի վրա, կյանքի տարբեր տարիներին լուսաբանում են այն, ինչ ապրումներ են ունեցել մարդիկ, ինչպես են ընկալել կյանքը, ինչպիսի մտորումներ են ունեցել և իհարկե բացառիկ են Սարյանի նամակները, մանավանդ ուղված իր սիրելի տիկնոջը Լուսիկ Սարյանին, որովհետև դա և սիրո պատմությունն է Լուսիկի հետ և նրանց առաջին տարիները կյանքի բավական դժվար հեղափոխություն, պատերազմ, սովի տարիներ և այնուհետև Երևանում հաստատվելու պրոբլեմը կար, Սարյանի հետարքիր շրջագայությունները Վենետիկ, հետո Փարիզ, այդ ամենը գտավ իր անդրադարձը նամակներում։ Իտալիա կատարած ուղևորությունը Սարյանին հնարավորություն ընձեռեց ծանոթանալու ոչ միայն դասական արվեստի ստեղծագործությունների, նոր անունների և ուղությունների հետ, այլև առնչվելու Եվրոպայի գեղարվեստական կյանքի անցուդարձին։ Վարպետն արժանանալով բարձր գնահատականի հրաժեշտ տվեց Իտալիային, ընդմիշտ սիրահարված մնալով դասական արվեստի այդ երկրին։ Լուսիկ Սարյանին ուղված նամակում նա գրում է. «Ամենահասարակ բանն ինչ որ լինի, հիանալի է և անկրկնելի. Ուղակի ուրիշ բան է, Լուսինչո. Կարծես թե աստվածներն են այս բոլորը ստեղծողները, այլ ոչ թե մարդիկ. Գերմանիան մարդկային է, իսկ Իտալիան աստվածային»։ Եզրափակում է նամակը գեղանկարիչը։ Մարտիրոս Սարյանը հանդինեց Լուսիկ Սարյանի, գտավ իր իդեալին, թե ստեղծագործական առումով, թե մարդկային, և նրանք միասին ստեղծեցին իրենց սիրո մեծ պատմությունը։ Եվ այս պատմության մեջ երկու հերոս կա։ Առաջին հերոսը դա Սարյանն է, որ կարողացավ կնոջ կերպարը իր գույնային, գծանկարային իր արվեստի միջոցներով պոետիզացնել, դարձնել խորթանիշ, սիրո խորթանիշ, և երկրորդ հերոսուհին հենց Լուսիկն է, որը իր էությամբ հանդիսացավ մոտ կես դար ներշնչման աղբյուր Մարտիրոս Սարյանի համար։ Նամակներից ենք մենք իմանում, թե ինչպիսի մեծ աշխատանք է տարել Սարյանը հայկական ժողովրդական հեքիաթները նկարած արդելիս, որովհետև նա այդ նամակները տուն, որ ուղարկում էր Մոսկվայից Լուսիկ Լազրևնային, շատ հաճախ են գրված և այնտեղ են տալիս իր գնահատականը հայկական ժողովրդական հեքիաթների, որպես մի ժողովրդի, որը ստեղծագործ ժողովուրդ է, որը չի սիրել, երբեք չի ներքաշվել պատերազմի մեջ, որ մեկ ուրիշ ժողովուրդ իր տիրապետության տակ գծի և այլն, և դա աշխատավոր ժողովրդի հեքիաթներ են, և Սարյանը այդ գործը մեծ սիրով արեց։ Մարտիրոս Սարյանի նամակներով մենք ճանաչում ենք Սարյանի մարդկային խառնվածքը, ներաշխարը, զգայուն և միևնույն ժամանակ ուժեղ մարդուն։
Նամակներից հառնում է հայտնի և անհայտ Սարյանի, աննկուն հայրենասերի, արվեստի նվիրյալի, նորը որոնողի և մեծ սիրահարի կերպարը։ Ահա թե ինչ ենք կարդում Լուսիկ Աղայանին գրած նամակում։ Արև Լուսիկս, հոգի ջան, մենք սիրում ենք իրար և ուրիշ կերպ կարող չէ լինել։ Եվ մենք պետք է մեր սերը այնպիսի հոգեկան հիմքերի վրա դնենք, որ այն լինի ուժեղ, մաքուր և անվերջ։ Ես ուզում եմ քեզ իմ հասկացած սիրո մասին գրել, ավելի շուտ մի քանի խոսքով ասել, ինչ որ կարելի է հասարակ նամակի մեջ։ Առանց սիրո կյանքը դատարկ է, անպետք։ Ստեղծագործության ոգի չի լինի երբեք այն մարդկանց մեջ, որոնք չեն սիրում։ Համբուրում եմ քո ալիք, հոտավետ մազերը, քո ամուսին Մարտիրոս։ Խեղճ և բախտավոր Լուսիկ, ինչպես կարող էր չպատասխանել այսքան սիրառատ հոգուն։ Իհարկե չէր կարող։ 1920-ական թվականներին Փարիզն ապրում էր արվեստի միջազգային մայրաքաղաքի բուրըն կյանքով և արվեստասեր հասարակության համար մեծ հետաքրքրություն էր ներկայացնում։ Նկարիչները գալիս էին այստեղ իրենց բախտը փորձելու, սակայն քչերն էին հաջողության հասնում։ Սարյանը տուն ուղարկած նամակներից մեկում գրում է. «Հայ գիտի 10-15 տարի առաջ եկած լինեի այս անտեր քաղաքը. Այս սարսափելի քաղաքը այն ժամանակ ինձ չէր վախեցնի. Հիմա պետք է ժամանակ, ժամանակ և միջոցներ»։ Նույն ժամանակահատվածում գրած մեկ այլ նամակում կարդում ենք. «Շատ սիրելի Ճապուն ջան, քո քաղցր նամակը ստացա. Ճիշտ է, որ դու սկսել ես գրել լավ, դե ուրիշ տեսակ խոմ լինել չէր կարող. Դու մոռանում ես, որ քո հայրը գրող էր, միթե մի կաթիլը յուր ընդունակություններից չի տվել քեզ, Ճապուն ջան. Համենայն դեպս քեզ համար աշխարհի երեսին մի բան կա, որ շարունակ քաշում է, դա երգեցողության արվեստն է, որը ուզում ես ձեռք բերել»։ Այնուհետև շարունակելով նամակը, Սարյանը անդրադառնում է իրեն անհանգստացնող խնդիրներին, խոսում նյութական այն դժվարին վիճակի մասին, որի առջև կանգնել է ինքը։ Եթե այս անունը, ինչ որ ունեմ ԽՍՀՄ-ում, ունենայի արտասահմանում, իհարկե հարստություն կգար։ Ես երբեք փողի հետևից չեմ ընկել և հիմի էլ դրա մասին չեմ մտածում։ Բայց ինչպես կարելի է Փարիզում չերևալ։ Մեղք է, չէ՞։ Մեր փոքր Հայաստանը շատ խեղճ է։ Բան չկա, նրա ժողովուրդը նոր է ուզում քաղաքացի դառնալ։ Նրա համար Սարյանը գուցե և ավելորդ երևա։ Եվ մինչև անգամ բուրժուական, ինչպես որ ասում են մի քանի տիրացուներ, բայց նրանք, որոնք արվեստը հասկանում են, ինձ հետևում են և կհետևեն, ավարտում է նամակը վարպետը։ Մի ժամանակի զգացում է առաջանում, երբ որ դու կարդում ես այդ նամակը, ինչպեսի հասակում է լինես, ինձ այդպես է թվում, կուզես նորից սիրահարվել կամ ունենալ սիրո այդպիսի զգացում, որովհետև ինչքան ասում ես կյանքի միջով, հասկանում ես, որ ամենամեծ ուժը իր մեջ պարունակում է սիրո զգացումը։ Իրոք, որ Սարյանի արվեստը հասկացողներ շատ կային, ովքեր հետևում էին նրան։ Հայոց մշակույթի ճակատագրի նկատմամբ պատասխանատվության զգացումը Սարյանի մոտ անձնական պարտքի բնույթ էր կրում, չնայած այն հանգամանքին, որ նա փայլեց Փարիզում, սակայն գիտակցում էր, որ խեղճ ու փոքր Հայաստանն իր կարիքը շատ ունի։ Նկարչին անչափ շատ էին կարոտել նաև կինն ու զավակները, ահա թե ինչու Սարյանը չէր կարող մնալ Փարիզում։ 1916 թվականի հունվարի 1-ին, շնորհավորելով Լուսիկ Աղայանի նոր տարին, Մարտիրոս Սարյանը գրում է. «Ես միշտ սիրել էի կյանքը, իմ մոտ մարդկանց և գեղարվեստը. Այժմ ես ունեմ մի նոր սեր, այնքան մեծ և ուժեղ, որ իմ կյանքը մի ամբողջություն դարձրեց. Այդ սերը դեպի իմ Լուսիկն է և նրա սերը դեպի ինձ»։ Այս գեղեցիկ զգացմունքը ուղեկցեց Սարյանին իր ամբողջ կյանքում, իսկ նամակները դարձան նրա և Լուսիկի սիրո պատմության լավագույն և անկեղծ վավերագրերը։ Նամակներից մեկում Սարյանը նկարել էր Լուսիկի աչքերը, և այդ աչքերը իսկապես դարձան Սարյանի կյանքի և արվեստի մշտական ուղեկիցները։ 1930 թվական, դեկտեմբերի 20, Օդեսա։ Սիրելի Ճապիկ ջան, ինչպես քեզ հայտնի է, Երևանից դուրս եկա դեկտեմբերի 18-ին, ժամը 3:40։ Հրաշալի արևոտ օր էր, չէ՞, երբ որ գնացքն անցնում էր Սարդարապատի դաշտով։ Իրիկնաժամ էր, և արևի վերջին ճառագայթները ընկել էին մեկ կողմից Արագածի և մյուս կողմից Մասիսների վրա։ Գլխավորապես, իհարկե, մեծ Մասիսը հոյակապ էր, ավելի սիլուետային, քան Արագածը, լուսավորված լինելով միայն մեկ կողմից, հարավային կողմից, և այդ լուսավորված կողմը կարծես թե կարմրած երկաթ էր հիշեցնում։
Aragaza ambochciovin lusavorvate, vorofetev neran naiume in carafiz. Miain tehteh dorerum ca in muk capuit carmiș dar tat șvakner. Nerchevum prvat arătean daște, iur hartuțiamp avelișeș tumer, bnuțian rașalic nerive huțiune. Arevi vercinci aragaitnere, căsvețin masisi amenabarțer maserin, evanetațan. Դեր երկար ժամանակ երկնքի շողքներ ընկնում Մասիսի վրա, դարձնելով նրան շատ մեղմ, քնքուշ, երկնային։ Մտնեց, քնեցինք, անվերջ համբույրներով գո Մարտիրոս։ Սարյանը վերադարձավ Փարիզից ազատ նկարչի և ստեղծագործելու հաճույքը զգացած ապրած մարդը, գալիս է մի երկիր, որտեղ բացարձակ ազատությունները չկային ստեղծագործող մարդու համար, պարտադրվում էր սոցրեալիզմի մեթոդը ստեղծագործության մեջ եւ շատ ու շատ բաներ։ Սարյանը իհարկե շատ լավ գիտեր ինչ երկիր է վերադառնում, բայց նրա մոտ նրա համար այլ ընտրանք չկար։ Նա չէր կարող ապրել Հայաստանից դուրս, չէր կարող ապրել իր ժողովրդից հեռու եւ նա շատ այսպես իրեն միայն պատկերացնելով Հայաստանում վերադառնում է հայրենիք։ 1937 թվական, փետրվարի 4, Մոսկվա։ Շատ սիրելի Լուսազար, այսօր ես ինձ բախտավոր եմ զգում, խոսեցի ձեզ հետ և վերջապես դուք լսեցիք ինձ, բայց դա ինչ խոսել էր։ Իհարկե դուք էլ, ես էլ տանջվեցինք, բայց էլի մի բան էր, որ 3000 կիլոմետրի հեռն անիծեցինք, ճիշտ է, մեր հեռն էլ անիծվեց բղավելուց։ Համենայն դեպս ձեր բոլորի ձայնը լսեցի, էդ էլ մի բան էր։ Ամենից լավ լսվեց Սարիկի խոսքերը, իսկ Լուսիկի ասացները իրար էին խառնվում։ Համենայն դեպս Լուսիկի ասացներից լսեցի հետևյալը. «Մի հիվանդանա, ես չեմ կարող գալ»։ Դա իհարկե մեզ համար պատմական երևույթ էր, մեր Մոսկվա-Երևան խոսակցությունը։ Այդ նույն ժամանակ նա աշխատում էր բավական մեծադիր կտավի ստեղծման վրա, դա 1937 թվականին Ֆրանսիայում արվեստներ և տեխնիկա ցուցահանդեսի համար, միջազգային ցուցահանդեսի համար նա անում էր մեծադիր պանո ժողովրդների արհեստների ծաղկունքը, և այդ լարված աշխատանքի ժամանակ նաև նա ժամանակ էր գտնում նկարազարդել հեքիաթները, և գուցե այն ինչ որ նա չէր ստանում, ասենք, աշխատանքի ընթացքում, որտեղ սա ճիշտ ասած պետական մեծ աշխատանք էր, որ նա անում էր, և շատ բարձր պատասխանատվությամբ, երևի թե հեքիաթները անում էր էլ ավելի այսպես սիրով և հաճույքով։ Փարիզի հին թաղամասերից մեկում, Բրոկա փողոցում մի արվեստանոց վարձելով, Սարյանը ամբողջովին խորասուզվում է ստեղծագործական աշխատանքի մեջ։ Փարիզից կնոջը գրած նամակները խոսում են նկարչի հոգեկան վերելքի մասին։ «Ինչ լավ է, այսօր այնքան բարձր է տրամադրությունս. Ամբողջ օրը աշխատել եմ, չեմ կարողացել բաժանվել աշխատանքիցս. Մութը միայն խանգարեց. Օրը վերջացավ գնաց, իսկ աշխատելու ցանկությունը սրտումս մնաց. Ոչ մի աշխատանք այնքան հրապուրիչ չէ, ինչպես նկարչությունը. Այսօրվա պես շատ երբեք չեմ աշխատել. Ես այսօր ինձանից շատ գոհ եմ»։ Նա իրոք ստեղծագործական վերելք ապրեց Փարիզում, 1.5 տարվա ընթացքում Եվրոպայի մշակութային կենտրոնում Սարյանը ստեղծեց 40 կտավ։ Ցավոք այրվեցին Ֆրանսիայում Սարյանի ստեղծած նկարները։ Այնուամենայնիվ, դատելով այդ կտավների լուսանկարներից, Փարիզից Սարյանի ուղարկած նամակներից, ինչպես նաև մամուլի արձագանքներից, Փարիզյան շրջանը եղել է ստեղծագործական բացառիկ, բեղմնավոր մի շրջան։ Նման մի նամակագրություն, ինչպես Սարյան դուրս և Ուսիկ նամակագրություն է, նույնպես եզակի մի երևույթ է։ Եզակի է մարդկային զգացմունքների անմիջականությամբ, մաքրությամբ, թե ինչպես կարողացել է նկարիչը, որ ընդհանրապես գործ ունի ներկերի մատիտների հետ, արվեստի ուրիշ միջոցներ, բայց նա նաև այստեղ ցույց է տալիս իրեն որպես վարպետ, բանաստեղծ գրող, ուրիշների կարծես մի այլ ոճով, այլ տոնայնությամբ է գրում, իսկ Լուսիկին դեպքում արդեն լրիվ փոխվում է, մեր առջև կարդում ես, տեսնում ես, որ անգամ եթե դա 70 տարեկան ես, որ արդեն սիրահարված մարդ ես զգում, և մի զարմանալի օրինաչափություն, եւս Լուսիկին բոլոր ուղված նամակները հայերեն են գրված, դա որովհետեւ երբ ուզում ես դու անկեղծ խոսես, երբ սեր ես բացատրում, երբ
co an mijacan zgas punctne mes amena rashali mijoc ta mayreni lezune. Լուսիկ Սարյանն անհամբերությամբ էր սպասում ամուսնու նամակներին։ Նա օր առաջ ուզում էր տեղեկանալ, թե ինչ նոր հաջողությունների է հասել ամուսինը։ Ի դեպ, Մարտիրոս Սարյանը չէր թաքցնում, որ իր ստեղծագործական աշխատանքում առաջինը գնահատական տվողներից մեկը հենց իր սիրելի ճապունն է՝ Լուսիկ Սարյանը։ Շատ օրինակելի էր այն փաստը, որ Մարտիրոս Սերգեյիչը շատ մեծ կարևորություն էր տալիս նամակներին։ Եվ միշտ ասում էր այն մասին, որ միշտ նամակներին պետք է պատասխանել։ Եվ կարևորություն էր տալիս այն բանին, որպեսզի, երբ որ արխիվում դա մշակվի, անպայման նշվի տարեթիվը, այն առանձին հատվածները, որպեսզի պատմությունը ներկայանա իր ճշմարիտ արտահայտությամբ։ Ինչ վերաբերում է իր նամակներին, նամակները բազում են և շատ նամակներ կան արխիվում, տարբեր մարդկանց հետ փոխհարաբերվելիս և կան շատ, որտև ինքը միշտ պատասխանում էր այդ նամակներին ստանալուց հետո, հետո շատ էր պահանջում, որպեսզի բոլոր լուսանկարների տակ անպայման գրվի տարեթիվը և օրը նույնիսկ։ 1937 թվական, մարտի 18, Մոսկվա։ Շատ սիրելի Լուսազար, էլի Լուսազարը լավ անուն է, ինչ կուզեք ասեք։ Երևանից ես դուրս եկա դեկտեմբերի 10-ին, չգիտեմ երբ կվերադառնամ մեր արևավառ, բարձրասար երկիրը։ Փարիզյան Պաննոն ինձ խանգարեց վերջացնել իմ Պուշկինյան թեմաներին նվիրված նկարները, որոնք անկասկած Մոսկվայի այդ Պուշկինյան ցուցահանդեսի խորհրդային բաժանմունքի լավագույն նկարները պետք է լինեին։ Վերջապես կյանքը մեզ բոլորիս տանում է իր ճանապարով, ինչքան էլ մենք կարծենք, թե մենք ինքներս ենք որոշում ու տանում մեր գործերը։ Շատ դժվարին կացության մեջ էի և հուզված դրության մեջ, և չէի հավատում, որ կկարողանամ տալ գոնե միջակ գործ խալտուրայից բարձր աշխատանք, բայց ինձ ոգևորեց այն լավ վերաբերմունքը, որ կար դեպի ինձ բոլորի կողմից, թե նկարիչների և թե ղեկավարության։ Ինչ վերաբերվում է բավական բարձ այդ 37 թվականի հետ կապված, երևի թե ամեն բան չէ, որ Սարյանը կարող էր հանձնել թղթին, հենց երևի մտածելով իր հասցեատերոջ նաև անվտանգության մասին, բայց տողերի արանքում և նույնը զգացվում է այդ տագնապը, զգացվում է այդ ապրումները, երբ որ Լուսիկը տագնապահար գրում է, որ գիտես Մարտիրոս այսինչ ցուցահանդեսում, ուրեմն ներկայացված էր նրա էտյուդը, ուրեմն Պուշկինի հանդիպումը Գրիբայեդովի դիակի հետ Հայաստանի լեռներում, և այդ նկարի կողքը շատ մարդիկ էին հավաքված և ինչ-որ վիճում էին, խոսում էին, և տիգին Լուսիկան հանգստացած գրում է, թե ինչ-որ ուրեմն տագնապ է ապրել, և Մարտիրոս Սերգեյիչը նրան հանգստացնում է, ասում է, դե եթե մարդիկ հավաքվել են, խոսում են, ուրեմն նկարը նրանց հետաքրքրել է, ինչու ես այդպես վախեցել, բան չկա, հանգիստ եղի։ Փարիզը պատկերող սակավաթիվ տեսարանների կողքին հառնում են պատկերներ նվիրված Հայաստանին։ Հայրենի բնությունն ու Երևանի կերպարը այնքան ցայտուն էին դրոշմված Սարյանի հիշողության մեջ, որ նա շարունակ պահանջ էր զգում նկարելու այդ տեսարանները։ Կնոջն ուղված նամակներից մեկում նկարիչը խոստովանում է. Այնուամենայնիվ ես ուզում եմ գոնե երկու շաբաթով գնալ Փարիզից դուրս և քիչ մնկարել։ Մեծ պահանջ եմ զգում բնականից նկարելու։ Հայ գիտի, հեշտ լիներ գնալ գալը և ես կարողանայի գալ Երևան և մի երկու ամիս բնականից նկարել։ Ինչ բաներ կնկարեի։ Երևանը նկարչի համար անսպառ նյութ ունի։ Սարյանը եկավ Երևան, նկարեց իր սիրելի քաղաքը, մեզ թողեց այն ամենը, ինչով այսօր հպարտանում ենք և կոչում Սարյանական։ 1937 թվական, փետրվարի 3, Մոսկվա։ Շատ սիրելի Լուսիկ ջան, արվեստանոց ստանալու հույսը կա, իհարկե եթե բան չպատահի, ով իմանա, մեկ էլ տեսար, թարս բան ռաս եկավ։ Իհարկե Երևանի կյանքը ինձ ավելի է դուր գալիս, ես այնտեղ ինձ ավելի լավ և հավասարակշռված եմ զգում,
Եթե ինձ հաջողվի, այսպիսի պլան եմ մտածել։ Փող աշխատելու հնար կա։ Եթե ավելորդ փող ձեռքս ընկներ, Երևանում ինքս շինեի մի հատ տուն, հատուկ պլանով, որը դառնար ապագայում փոքրիկ անհատական նկարների թանգարան, դա կլիներ իմ կողմից նվեր իմ երկրին, իմ ժողովրդին։ Ես կարծում եմ, մինչև անգամ մեր իշխանությունն ինձ կոժանդակի որոշ չափով այդ գործում։ Իմ կարոտալի բարևներս քեզ, Սարիկին և Զարիկին, համբույրներով քո Մարտիրոս։ Մեծ երախտագիտությամբ է կնոջը գրում այն մասին, որ դու չես պատկերացնում, ինչ մեծ նշանակություն ունես դու իմ կյանքում և ինչքան ես ինձ օգնում, որովհետև ուրիշ մեկը չեր վերցնի իր վրա ընտանիքի պատասխանատվությունը, տարի և կես բացակայելու էր Փարիզում, պետք է աշխատեր, ստեղծագործեր, և Լուսիկը նրան այդ հնարավորությունը ուրեմն տալիս է, ասելով, որ վերցնում է իր վրա երեխաների հոգսը և այլն։ Եվ Սարյան այն բացառիկ տղամարդն էր, որ գիտեր դա գնահատել, և միշտ շատ այսպես ասպետորեն էր վերաբերվում իր կնոջը։ 1937 թվական, փետրվարի 22, Մոսկվա։ Թանկագին Լուսիկ, ահա թե դու ինչ վախկոտն ես, վախեցել ես նրանից, որ ամբողը խմբվել է իմ էսքիզի առջև։ Հենց միայն այդ փաստը խոսում է այն մասին, որ էսքիզում դեռևս չբացահայտված այդ աշխատանքի մեջ ինչ-որ լավ բան կա։ Իսկ դու քեզ վատ ես զգացել։ Սիրելիս, ամուր եղիր։ Շատ հաճախ ծիծաղի առարկա են դարձել, չեն հասկացվել բազմաթիվ հրաշալի գործեր, ուր մնաց իմ դեռևս անավարտ գործը։ Ես արդեն մտածել եմ դրա մասին։ Այն հավանաբար իր մեջ մի հետաքրքիր բան պարունակում է, բայց պետք է պահանջել ոչ միայն նկարչից, շատ բան պահանջվում է նաև հանդիսատեսից։ Չէ՞ որ այդ հանդիսատեսը կարող է հիանալ մի որևէ գռեհիկ բանով։ Սիրելիս, պինդ կաց, մի վախենա, մի ենթարկվիր վատ ազդեցության։ Ամուր համբուրում եմ քեզ և իմ տղաներին, քո Մարտիրոս։ Դժվար է այսօր պատկերացնել Սարյանի կենսագրությունը, որը պետք է գրվի վաղթե ուշ, և երևի թե այդ կենսագրության հիմքը պետք է կազմեն այս վավերագրերը, նամակները, օրագրերը, գրառումները, և դա հնարավորություն է տալիս արվեստագետին, մեծ արվեստագետին տեսնել, դիտել այդ արդեն այնպիսի դիտման կետերից, որոնք մնում էին մինչև այժմ անհայտ։ Ինչպես տեսանք, կնոջը Լուսիկ Սարյանին ուղված նամակներում մեր առջև միանգամայն նոր Սարյան է հառնում։ Նա երազում էր մի տուն կառուցել Երևանում իր շատ սիրելի ընտանիքի համար և մի արվեստանոց էլ իր կյանքի գլխավոր նպատակին ծառայելու համար։ Եվ դա նրան հաջողվեց, վարպետի երազանքն իրականություն դարձավ։ Այս տունն այսօր ուխտատեղի է դարձել ոչ միայն հայ ժողովրդի, այլև աշխարհի տարբեր ծայրերից Հայաստան ժամանող հյուրերի համար։ Այդ էին երազում Մարտիրոս և Լուսիկ Սարյանները։ Մարտիրոս Սարյանի մասին գաղտնի թղթապանակում դեռևս բազմաթիվ ուշագրավ փաստաթղթեր կան, որոնք կուսումնասիրենք մեկ ուրիշ անգամ։ Մինչ նոր հանդիպում։